Գիտեք, Նիկոլ Փաշինյանի ղեկավարման դաշտը պետք է պարզել։ Այսինքն, եթե վերցնում ենք արտաքին քաղաքականություն, միջազգային հարաբերություններ, մենք այստեղ չենք կարող ասել, թե ղեկավարություն ունենք այդ առումով։ Ընթացքը այնպիսին է, որ թե տնտեսապես, թե քաղաքական առումով, թե այդ ինքնիշխանության հարցերով եւ այլն, մենք գնալով կորուստներ ենք տալիս։ Արդեն մենք դարձել ենք, ինչպես ասեցի, արտաքին կառավարման երկիր։ Այսինքն մեր քաղաքական նպատակները նույնիսկ եւ զարգացումները ձևավորում են ոչ թե մեր ժողովուրդն է ձևավորում մեր քաղաքական դաշտը, այլ ձևավորում են Արևմտյան Եվրոպան, ասենք, Արևմուտքը, այսպես ասենք, Միացյալ Նահանգների հետ միասին, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Իսկ մեր կուրատորը, այսինքն մեզ դաստիարակողը, նայողը, դա Թուրքիան է, ինչպես նաև Ադրբեջանին։ Այսինքն ուզում եմ հասկանաք, որ պետք է գալ այդ ընդհանուր խորքային պրոցեսներից, որպեսզի այս ճղճիմ, այս տոնածառ, կաֆեներ եւ այլն, այս ամեն ինչի տակ հասկանաք, թե իրականում ինչ պրոցեսներ են տեղի ունենում։ Եթե ինչ որ մեկը, մի խումբ, մի շերտ հասարակության, մեր մոտ թե ուրիշ երկրներում, հասկանում է, գիտակցում է, թե ինչ է տեղի ունենում, Նրանց պետք է եւ գլուխ է կալանավորել։ բարձրացնում, կալանավորելուց բացի նրանց վերացնում են։